Արցախ մտնող դուրս եկող ճանապարհներին խցանում է դհոլներով։ Շարասյան հետքերը նախ վերածննդի հրապարակ են տանում։ Այդտեղից է սկսվում տոնական քայլերթը Արցախի նախագահի եւ առաջին անգամ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի մասնակցությամբ։ Քայլերթի վերջնակետը Ստեփանակերտի հուշահամալիրն է։ Առաջինը տեղ հասավ գնդացրորդ Վալերին։ Իմ ախպերն է հելո։ Ես բոլոր լաստիկամսես դի փռրում լոխջին ասում, բարև ձեզ, լոխջի շիրմի հանգիստ լինի։ Այստեղ բոլորի աչքից հեռու գնդացրորդն աչքերը լցնում է, հիշում ավտոբուսի մեջ պայթած ընկերներին՝ Ֆիդայի, բժշկուհի ու տղամարդուպես կրվող Սուսանային, իր ձեռնամարտը ադրբեջանցիների հետ, ռնցքամարտիկ էլ էր ի վերջո, նույն ոգով էլ թորներին է մեծացրել։ Թորներս ծառայեմուն, ասես վերջի պենյավը, թորնիկս երկու բեմպեա թալ ծրևտուալ մի հատ մեքենա, ողջին կարատեմ ծրավը ռուկապաշնի էլ կարեն։ Պաշտպանվեց, ու ինգինին հացան բրուկապաշտի գանգնտան գցին, հոնց ես էլ բոքսում, դի ես բախսելում։ Ինչպես տարվա բոլոր տոներին, այսօր էլ գնդացրորդ բռնցքամարտիկ Վալերի պապը կերթվի ընկերների շիրիմների մոտ։ Կրնետ հանգստինի հելամ ով ինչ թողալա պաշտպանելու, իրեն շիրիմը միշտ սերսի քաղցր պահելու ունք, միշտ գելու ունք, բարև տանք, բար լուս տանք, չնանք։ Դհոլներով մեքենաների հաջորդ ուղությունը Շուշի է, այնտեղ, որտեղ այսօր միմյանց նրան ծառեր են նվիրում, որտեղ լավատես դպրոցականները հյուրերին ողջունելիս ասում են՝ լոխ լավա։ Ավակ ընկերները երգում են, հետախույզ Արարատը նրանց անվտանգությունն է ապահովում։ Հենց այս միջավայրն էր 26 տարի առաջ ազատագրված Բերդաքաղաքում, երբ Շուշի հասան Բակո Սահակյանն ու Նիկոլ Փաշինյանը, ու առաջին հերթին քայլերն ուղեցին դեպի Վազգեն Սարգսյանի հուշարձան։ Հայրենասիրական ու մարտական երգերով զինված Շուշիի հրապարակում շարվել են Երևանից եկած հեծանվորդները, երթուղում հաջորդ կետը հեծանվային արշավն է դեպի Տիգրանակերտ։ Վարչապետի կարգավիճակում առաջին պաշտոնական հանդիպումը հայկական երկրորդ պետության ղեկավարի հետ է։ Հենց դա արձանագրելով են զրույցը սկսում Բակո Սահակյանն ու Նիկոլ Փաշինյանը։ Կառավարության նոր ղեկավարը Արցախը եկել երկու ուղերձով, աջակցում է Արցախին ու Բակո Սահակյանին։ Երկրորդ ուղերձը դարձավ հիմնական ասելիքը, որը Նիկոլ Փաշինյանը այս այցի ընթացքում կրկնեց մի քանի անգամ՝ բանակցային ֆորմատին վերաբերում։ Բանակցային այդ ֆորմատը լիարժեք համարվել չի կարող, քանի դեռ դրան չի մասնակցում հակամարտության լիարժեք կողմերից մեկը, Արցախի ղեկավարությունը։ Եթե մեր հակառակորդը նորից դիմի իր հանցավոր լկտի գործողություններին, ինչպիսին է լինելու մեր պատասխանը, և բնականաբար այս այցելությունը և մեր քննարկումները էլ ավելի են հստակեցրել մեր հավանական գործողությունները այդ լկտի գործողությունների պայմաններում, այդ հանցավոր գործողությունների պայմաններում։ Որպես առաջին ասուլիսի վայր Նիկոլ Փաշինյանն ընտրել է հենց Արցախը, հայկական երկու պետությունների եւ արտասահմանյան լրագրողների հարցերի մեծ մասը Ղարաբաղյան հակամարտության է վերաբերում ու հատկապես բանակցային ձևաչափին։ Արցախի հանրապետության անունից կարող է խոսել Արցախի հանրապետության իշխանությունը, ինչպես Հայաստանի հանրապետության անունից կարող է խոսել Հայաստանի հանրապետության իշխանությունը։ Մյուս առաջնահերթությունը Արցախի միջազգային ճանաչումն է։ Նիկոլ Փաշինյանը դա պատկերացնում է հիմնախնդիրը միջազգային հանրությանը ակտիվ ներկայացնելով եւ կոչ անելով Ադրբեջանի բերել կառուցողական դաշտ։ Փաստն այն է, որ Ադրբեջանը շարունակաբար օգտագործում է ռազմատենչ հռետորաբանություն, ինչը ինքն իրենով բացառում է խնդրի կարգավորումը, որովհետեւ չի կարող լինել
խնդրի կարգավորում, երբ կողմերից մեկը հայտարարում է մյուս կողմին ոչնչացնելու իր մտադրության մասին։ Մի քիչ էլ կառավարության նոր կազմի մասին։ Այստեղ Նիկոլ Փաշինյանը լրագրողին ուղղում է ոչ թե ազգային համաձայնության, այլ համաձայնության կառավարություն։ Վարչապետը մտադիր է այն ձևավորել խորհրդարանական ուժերի հետ խորհրդակցելով։ Շեկե Ղազարյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական, Արցախ։